Ցեղասպանության համաամերիկյան դաշնային ճանաչման աշխատանքների շրջանակում Վաշինգտոնի հայդադի գրասենյակն այս օրերին նախաձեռնել է միջոցառումների շարք։ Մեր լոբիստներն այս անգամ օգտագործում են համաքրիստոնեական համերաշխության հարթակը, ամերիկյան լսարանին ներկայացնելով ոչ միայն պատմական իրողությունը, այլ նաև դրա 21-րդ դարի հետևանքները, հատկապես մերձավոր արևելյան իրադարձությունների համատեքստում։ Կապիտոլիումի բարձունքում տեղի ունեցած համաժողովի մասնակցել են բազմաթիվ նախկին ու գործող կոնգրեսականներ, որոնց հետ զրուցել է Հայկարամ Նահապետյանը։ Ամեն ինչ սկսվեց 1915-ից, երբ աշխարհը ըստ պատշաճի չպատժեց երիտուրքերին հայկական ջարդերի համար։ Նման կարծիք հնչեցրին շատ օրեստիրներ, որոնք իրենց ելույթներում կապ են տեսնում մեծ եղեռնի, հոլոքոստի և հետագա ոճրագործությունների միջև։ Առաջին սերնդի ամերիկուհի եմ, ասորական և հայկական ծագմամբ։ Իմ ծնողները փախստական դարձան իրականացվող ոճիների պատճառով։ Նրանք քրիստոնյա են։ Ես երբեք չեմ դադարեցնի իմ պայքարը հանուն հայոց ցեղասպանության ճանաչման։ Դրա հետ մեկտեղ ես կոնգրեսական Սմիթի հետ միասին առաջ եմ քաշում նոր օրինագիծ, արդեն մեր օրերում Իրաքում և Սիրիայում իրականացվող ցեղասպանության զոհերին օգնելու, մեղավորներին պատժելու համար։ Հիմա Կալիֆոռնիայում բնակվող, բայց ծագումով Բեյրութի Այդան ամերիկյան մայրաքաղաք էր եկել հատուկ այս ձեռնարկին մասնակցելու համար։ Հայդատի գրասենյակը ի պաշտպանություն քրիստոնյաների երրորդյա միջոցառումների կազմակերպիչներից է, և կառույցի ակտիվիստը կոնգրեսում ամբիոնից ներկայացրեց իր անձնական և մեր հավաքական փորձառությունը։ Ձեր առջև ներկայանում եմ որպես ցեղասպանությունը վերապրողի թորնուհի, որը ծնունդով մերձավոր արևելքից է։ Իմ հայ քրիստոնյա ընտանիքը ժամանակին ստիպված էր փախչել Հալեբ հանուն հավատքի իրենց դեմ թուրքական հետապնդումներից խուսափելու համար։ Մինչև 1915-ը Թուրքիայի տարածքում ապրում էին հայ, հույն, ասորի, քալդեացի, պոնտոսցի և այլ դավանանքների միլիոնավոր քրիստոնյաներ։ Այսօր Թուրքիայի բնակչության 0.1%-ն է միայն քրիստոնյա։ Պետականորեն ծրագրված ցեղասպանությունը նախադեպ դարձավ գալիք ցեղասպանությունների համար, առից ստեղծելով Հիտլերի համար, որ հայտարարի ով է այսօր հիշում հայի ոչնչացումը։ Մեր լրությամբ մեղսակից կդառնանք գալով արևելքում մերօրյա ջարդերին, նշեց հայ համայնքային գործիչը։ Վստահ է, որ հայ-թուրքական հաշտեցման լավագույն ու միակ ուղին Թուրքիայի կողմից ապաշխարում է։ Նրա այդ համամիտը Միչիգանից օրենսդիր Դեյվիդ Տրոտը, որը նահանգի կազմակերպված հայ համայնքի բարեկամն է։ Տրոտը 2014-ին է ընտրվել կոնգրես ու իր առաջին արտասահմանյան այցը դեպի Հայաստան էր նախորդ տարվա ապրիլին։ Թեև սենատոր Օբաման Հայաստանում կատարվածը բնութագրեց որպես ցեղասպանություն, նախագահի պաշտոնում նա խուսափեց այդ եզրույթից՝ մեր իբր դաշնակից Թուրքիային չնեղացնելու համար։ Այդ նույն դաշնակիցը մեզ մեղադրում է իրեն հեղաշրջման փորձը կազմակերպելու համար, իսկ մենք մտահոգվում ենք իրենց չվիրավորելու համար։ Ես կարծում եմ, պետք է 1915 թվականին տեղի ունեցածը կոչենք ճիշտ անունով։ Նախկին նահանգապետ, հիմա էլ նախագահի թեկնածու Գարի Ջոնսոնը Հալեբի ճակատագրի մասին ամերիկյան լրագրողի հարցին ի պատասխան օրերս հարցրել էր, թե ինչ է Հալեբը, հիշեցրեց Տրոտը. «Արևելքում քրիստոնյաները մեր օգնության կարիքն ունեն, իսկ մեր քաղաքական գործիչը գաղափար չունի, թե որտեղ է Հալեբը», նկատեց նա։ Տրոտի հետ համաձայնեցին այլ օրենսդիրներ, որոնք վերջերս են այցելել արևելք։ Հայ համայնքի ակտիվ բարեկամն է նաև կոնգրեսական Բրեջ Շերմանը, որը պահանջում է ավելացնել սիրիահայերին օգնությունը։ Պետք է օգնենք սիրիահայերին, հույս ունեմ, որ նրանք կկարողանան վերադառնալ Քեսաբ և այլ բնակավայրեր, որտեղից տարագրվել են։ Ամերիկյան հասարակությանը պետք է ցույց տանք, որ դեմ ենք իսլամական ահաբեկչությանը, և դա անելու եղանակներից մեկն էլ սիրիահայերին օգնելն է։ Սիրիահայերի մասին խոսեց նաև պաշտոնաթող կոնգրեսական Ֆրենկ Վուլֆը։ Մեկ այլ օրենսդիր երախտագիտություն հայտնեց ամերիկյան դաշնակից քրդական ուժերին, որոնք միջագետքում ահաբեկիչներից մաքրել են քրիստոնեական բնակավայրեր։ Հայդատի կառույցի ներկայացուցիչները խոսեցին նաև զուգահեռ ընթացող թեմատիկ մյուս խորհրդակցությունների ժամանակ։ Հայոց ցեղասպանության օրինագիծն ունի 3 հիմնական կետ։ Այն մերժում է օտար երկրի կողմից ազատ խոսքի ճնշումը, հստակորեն առերեսվում պատմական ճշմարտության հետ և արտացոլում ամերիկյան արժեհամակարգը։ Ոչ մի օտար կառավարություն, այդ թվում և թուրքականը, իրավունք չունի մեզ թելադրելու մեր արտաքին քաղաքականությունը։ Հայդատը համամարտկային արժեք ունի, այն վերաբերում է մարդու իրավունքներին և կրոնական ազատությանը, այն պայքար է հանուն արդարության և ճշմարտության։ Միջին ու մերձավոր արևելքում տեղի ունեցող մերօրյա շատ ոճիշների արմատները ձգվում են դեպի 1915 թվականի հայոց ցեղասպանությունը։ Համաքրիստոնեական համերաշխության միջոցառումներն ամերիկյան մայրաքաղաքում ավարտվեցին, հայ համայնքային միությունը Վաշինգտոնում ներկայացնելով որպես ամերիկյան խոշոր կառույցների բարեկամ ու ռազմավարական գործընկեր։ Հայկարամ Նահապետյան, Առաջին Արիկ, Միացյալ Նահանգներ։